Քորե աչքն ամեն օր ուղեցների շարք, 14 օգոստոսի 2022 թվական, Աստված իր հանգիստն է քեզ շնորհում։ Սիրելի բարեկամ, անշուշտ տեղյակ ես, որ մեր համակարգիչները կամ հեռախոսները երկար աշխատանքից հետո սկսում են դանդաղել, իսկ որոշ ծրագրեր կարող են ընդհանրապես չաշխատել։ Նման դեպքերում լուծումը տվյալ սարքի վերագործարկումը կարող է լինել։ Էկրանը մի քանի վայրկյան մտնում է, այնուհետև համակարգը քեզնից նորից գաղտնաբառ է պահանջում և նորից միանում։ Մեր համակարգիչներն ու հեռախոսները հաճախ վերագործարկումից հետո ասես թարմանում են և սկսում շատ ավելի լավ գործել։ Ես կարող եմ վկայել, որ նույնը երբեմն իմ պարագայում է ճշմարիտ լինում։ Միաժամանակ տարբեր ծրագրերի ու ծառայությունների մեջ ներգրավված լինելով, երբեմն զգում եմ, որ կորցրել եմ թարմությունս և ստեղծագործելու կարողությունս։ Նման ժամանակներում ես հասկանում եմ, որ արդյունավետ ծառայությունը շարունակելու համար ինձ հանգիստ է պետք։ Իհարկե, կարող ենք կրոնական շղարշ գցել մեզ վրա և խնդրել, որ Աստծո զորությունն ու իմաստությունը Սուրբ Հոգու միջոցով գան մեր կյանքի մեջ և մենք շարունակենք արդյունավետ ծառայել անգամ գերհոգնածության մեջ, սակայն ես վստահաբար կարող եմ ասել, որ դա Աստծո կամքը չէ։ Աստված ինքն է կամենում, որ մենք հանգիստ դառնանք և թարմացած վերադառնանք մեր գործերին ու ծառայությանը։ Տիեզերքը 6 օրում արարելուց հետո Աստված ինքը 7-րդ օրը հանգիստ առավ։ Այնուհետև 10 պատվիրանների մեջ նա հաստատեց յուրաքանչյուր 7-րդ օրը սուրբ պահելու պատվերը, որպես իր ժողովրդի հանգստի համար անհրաժեշտ հոգատարության դրսևորում։ Հին կտակարանում այս ամենշաբաթյա հանգիստը կատարյալ և հավերժական հանգստի խորհրդանիշն էր, որը Տեր Հիսուսը մի օր կբերի վերադառնալով իր երկրորդ գալեստյան ժամանակ, սակայն նա այսօր էլ մեզ կանչում է իր մոտ, որպիսի հանգիստ պարգևի մեզ։ Ընթերցենք Մաթեոսի ավետարան 11-րդ գլխի 28-րդ խոսքը. «Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներու բեռնավորվածներ, և ես հանգիստ կտամ ձեզ»։ Արդյոք դու էլ ինձ նման երբեմն գերհոգնածության, ծանրաբեռնվածության և ուժասպառության զգացողություններ ես ունենում։ Եթե այո, ապա ուզում եմ քեզ հետ կիսվել իմ երկարամյա կանոնավոր և հույս ունեմ նաև արդյունավետ ծառայության գաղտնիքով։ Ինձ ամենաշատը տրվող հարցն այն մասին է, թե ինչպես եմ այսքան բան հասցնում։ Իհարկե, ինձ օգնում են մեր եկեղեցու նվիրյալ և հավատարիմ անդամները, սակայն ես անգամ այդ օգնության պարագայում այսքան բան չէի հասցնի, եթե սովորած չլինեի հանգստանալու կարևորագույն հմտությունը։ Եթե դու էլ իրական հանգիստ ես ուզում ունենալ քո կյանքում, ապա սովորիր գործնականում գնալ Տեր Հիսուսի մոտ։ Նա քո Հովվապետն է և նա քեզ հանգիստ կտա, թե ֆիզիկական հանգիստ, թե մտավոր և թե հոգևոր հանգիստ։ Նա հաստատուն միտք ունեցողին պահում է կատարյալ խաղաղության մեջ, քանի որ նման մարդը նրան է հուսացել։ Տես Եսայա մարգարեության 26-րդ գլխի 3-րդ խոսքը։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, ամեն ինչից առավել նախ քո միտքը կարիք ունի հանգստի։ Ես գիտեմ, որ մեր օրերում դժվար է ժամանակ գտնելը, սակայն ամեն օր մի քանի րոպե տրամադրիր Տիրոջ հետ առանձնանալու համար։ Քեզ համար կարող են տարօրինակ հնչել այս խոսքերը, սակայն թույլ տուր, որ նա ծառայի քեզ, խաղաղեցնի քո սիրտը և քո միտքը վստահ ու հաստատուն դարձնի։ Իսկ եթե կարողանաս մի քանի ամիսը մեկ գոնե մեկ օր առանձնանալ քո առօրյայից և անցկացնել այդ օրը Աստծո ներկայության մեջ, ապա համոզված եմ, որ թարմությանդ պաշարը քեզ նոր ստեղծագործական բարձունքների կհասցնի։ Թույլ տուր, որ Տեր Հիսուսը առաջնորդի քեզ, նա հեզ է և սրտով խոնար, թույլ տուր, որ նա ուսուցանի քեզ, նա է կատարյալ ուսուցիչը, թույլ տուր, որ նա փոխանցի ու սովորեցնի քեզ Աստծո կամքին հնազանդվելու քաղցրության և օրհնությունների մասին, նա Աստծո կամքը ամեն ինչից վերդասելու կատարյալ օրինակն է։ Թույլ տուր և քո կյանքը կլցվի Աստվածային խաղաղությամբ և անըմբռնելի մի հանգստով։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով Արման Մանուկյան։